Եկեք պատրաստենք մեր ավանդական բաղադրատոմսերից յախնին։ Այս կերակուրը պատրաստել են մեր նախնիներ արևմտահայերը Իգդիրում և Մուշում։ Պատրաստման շատ հեշտ ընթացք ունի, շատ քիչ բաղադրիչներով ստանում ենք արտակարգ համեղ։ Ահա այսպիսի հրաշալի ձմեռային ապուր, ինչու՞ չէ նաև ամառային։ Վայելում ենք լավաշով, կարմիր սոխով։ Բարեկամներ, Միլայի խոհանոցում այսօր ամենահեշտ ճաշի օրն է։ Ես սա համարում եմ լայֆհակ և ուզում եմ ձեզ հետ կիսվել։ Տեսեք, պատրաստել էի խաշլամա, ավելացել էր և ահա այսպիսի ամանի մեջ լցրեցի իր հյութով և մսով, սա տավարի խաշած շատ լավ պատրաստված միս է։ Եվ ահա այսպես փակեցի, դրեցի սառցարան։ Հիմա աշխատանքից եկել եմ և արագ ուտելու բան պետք է պատրաստել, հիշեցի, որ միս ունեմ խաշված և դրված սառցարանում։ Հիմա առաջին քայլով բացում եմ, որ մի քիչ ոչ թե հետ գա, այլ ուղղակի անջատվի այս ամանից, և հիմա մաքրում եմ կարտոֆիլ։ Նախ կարտոֆիլը կեղևով մի լավ լվանում եմ, ես օգտագործում եմ կարմիր կարտոֆիլ, տեսեք կանաչելը։ Կարմիր կարտոֆիլը պետք է լավ լվանալ և պատրաստել։ Սիրելիներ, Վարդենիսում այս կերակուրի անունը ասում են յախնի, ես գիտեմ, որ յախնին եկել է երկրից, էրգրից, ինչպես ասում են, Իգդիրի կերակուր է, ես նույնպես կասեմ յախնի։ Այսինքն այս կերակուրի մեջ մսից, կարտոֆիլից, սոխից բացի այլ բան չի գնում, այլ բաղադրիչներ չկա։ Իսկ թե ինչպես եմ պատրաստում, հետևեք ընթացքին, շատ համեղ տարբերակ է, շատ արագ ու շատ հագեցնող։ Բարեկամներ, կարտոֆիլը լվացված մաքրված է, իսկ այստեղ ես վերցրեցի երկու գլուխ սոխ, որով պետք է սոխառած պատրաստեմ։ Հիմա կտրատեմ։ Սոխը մանրեցի կիսալուսնաձև, մամաս այս ճաշի մեջ սոխը անպայման քառակուսիներով էր կտրում, բայց դե գիտեք, իմ տղան չի սիրում, պետք է հանի, դրա համար խոշոր-խոշոր եմ կտրատել։ Հիմա տնական յուղով սոխառած եմ անում սիրելիներս։ Սոխը թողնում եմ մի քիչ կարմրի, կամ շոգե խաշվի ավելի ճիշտ։ Սոխը սկսեց թեթև կարմրել, յուղը թվում է թե քիչ է, բայց չեմ ավելացնում, որովհետև մսի արգանակը ևս իրենից յուղ ունի։ Իդեպ կարող եք կարաք օգտագործել բուսայով, սա էական չէ, ուղղակի քանի որ սա մեր հին ավանդական ճաշերից է, ավանդական մեթոդով էլ պատրաստում են տնական յուղով։ Ավելացնում են 1 լիքը լավ ճաշի գթալ քաղցր կարմիր պղպեղ։ Այստեղ չափի գթալով է սիրելիներս, երկուսը ավելացի, բայց երկուսը այս չափի գթալի, անում եմ 1 լավ լիքը ճաշի գթալ։ Սա շատ չէ, սա նորմալ է։ Ահա այսպես խառնում ենք, կրակը մարմանդ ենք անում, որովհետև կարմիր պղպեղը սովորություն ունի շուտ վառվելու, և ահա այսպես կտրատված կարտոֆիլը, 4 մասի եմ բաժանել կարտոֆիլը, ավելացնում եմ կաբսայի մեջ։ Այո, սա շատ չէ սիրելիները, սա հենց կարտոֆիլով յախնի է, որի մեջ կարտոֆիլը պետք է հավասար մի քիչ գերազանցի նույնիսկ մսի։ Այսպես խառնում եմ, ուրիշ ոչ մի համեմունք, թերևս վերջում միայն, եթե ունեք թարմ կանաչի ռեհան ցիտրոն ավելացեք, եթե չունեք չորը ավելացեք, ու էլ ոչ մի համեմունք։ Հիմա ծածկեմ, թող մի քիչ կարտոֆիլը այս սոխառածի մեջ իր դամը առնի։ Այ հիմա ավելացնում եմ 1 բաժակ սովորական ջուր, որպեսզի տակից չվառվի։ Եվ եթե ունենայի հենց նոր եփած տավարի միսկ, ավելացնեի հենց նոր եփվածը, բայց քանի որ ինձ մոտ ահա այսպիսի սառած վիճակում է միսը, այն ուղղակի շրջում եմ կարտոֆիլի վրա, կրակը լավ ցածր եմ անում և թույլ եմ տալիս, որ միսը հետ գա։
Aha, այսպես ծածկեմ, կրակը մեղմացնեմ ու կամած գոլոր շուտակ թույլ տամ, որ միսը վերադառնա, հետ գա ու այդ ընթացքում կարտոֆիլն էլ կհասցնի եփվել, իսկ միսքն արդեն եփված է։ Նորից եմ կրկնում, պետք է կրակը շատ ցածր անել։ Արդեն տակը ջուր կա, ջուրը չի թողնի, որ տակից սոխը կարտոֆիլը կպչի և կրակն էլ մարմանդ ենք անում, որ հասցնի միսը հետ գալ։ Բարեկամներ, որպես հուշում ասեմ, կարող եք յախնում է օգտագործել նաև տհալ։ Այո, միսը սկսել է փափկել, համեմատաբար իհարկե։ Կարելի է անջատել արդեն իրարից, բայց դեռ մի քիչ էլ տեղ ունի։ Արդեն անջատվում է իրարից։ Միսը ոսկորով միս է, բարեկամներ, լավ եփված իր արգանակով։ Ահա, տեսեք, տակից էլ սկսել է եռալ։ Հիմա նորից կափարիչը կփակեմ և կթողնեմ, որ լավ արդեն եփվի։ Տեսնենք կարտոֆիլը ինչ վիճակում է, կարելի է այսպես տակ ու վերև անել, որ միսը ներքև ընկնի։ Դեռ կրակը չեմ բարձացնում, որովհետև ջերմաստիճանի համաչափությունը կխախտվի, դրա համար ահա այսպես եմ անում, տակ ու վերև եմ անում, երգի ձայնը կտրվեց, ինչպես լսում եք, թոմսերը հիմա ընկնեն ներքևի հատվածում, կարտոֆիլը վերևում։ Կափարիչը ծածկեմ, թող շարունակվի եփել մեր յախնին։ Սիրելիներ, ուզում եմ ձեզ ցույց տամ ամռանը սառեցրած ահա այս կանաչ պղպեղը, որը այսօրվա մեր ճաշի համար շատ հոյակապ համադրելի բաղադրիչ է։ Նախ տեսնենք, ահա, սկսեց եռալ, տեսեք, յուղը, որ ասում էի, բավականաչափ է։ Աղի համը կտեսնեմ հիմա, աղ եթե անհրաժեշտ եղավ կավելացնեմ, չէ որ մենք ջուր ավելացրինք, իդեպ այս հեղուկային զանգվածը եթե ձեզ մոտ հանկարծ քչություն կանի, անպայման կարող եք ավելացնել սովորական ջուր, քանի որ միսը սառն էր և ամբողջ զանգվածն էլ արդեն իրենով սառն էր, կարող եք սովորական սառը ջուր ավելացնել։ Եվ ավելացնում եմ նաև ահա այսպիսի անուշաբույր, վարդենիսյան, ցիտրոն ու ռեհան, մայրիկս է չորացրել, այնքան անուշաբույր է, սիրելիներ, հենց գնում եմ վարդենիս, առաջին բանը չորացած կանաչի բերելն է, իսկ ամռանը թարմը, այնպես էապես է տարբերվում քաղաքի մեր կանաչիներից, որ չեք պատկերացնում։ Ահա, վերջ, պղպեղն է թող եփվի փափկի ու մեր ճաշը պատրաստ է։ Բերեմ լավաշը, պատրաստեմ ափսեները և մատուցեմ։ Օպա, անուշությունը բուրեց։ Բարեկամներ, սա էլ մեր յախնին, անուշաբույր, համեղ, ջերմացնող, ահա այսպես թարմ լավաշի հետ, սա մի այլ կարգի համեղություն է և բերկրանք, անպայման պատրաստեք այս տարբերակով և վայելեք, ամենահամեղ ճաշերը, եթե նկատել եք, ամենապարզ ու ամենահեշտ կերակուրներն են։ Սիրով ձեր, Միլա։